Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարական պատվիրակությունը երկօրյա պաշտոնական այցով կատարում է։ Դոհայի միջազգային օդանավակայանում Վարչապետին դիմավորել է Կատարի արտաքին գործերի պետական նախարար Սուլթան բն Սաադ Ալ-Մուրեյխին։ Կատարի պետությունում գտնվող Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Կատարի պետության Էմիր Շեյխ Թամիմ բին Համադ Ալ-Թանիի հետ։ Ողջունելով Վարչապետ Փաշինյանին, Կատարի Էմիրը բարձր է գնահատել Հայաստանի եւ Կատարի միջև ձևավորված բարիդրացիական հարաբերություններն ու փոխվստահությունը, ընդգծելով, որ կատարական կողմը շահագրգիռ է զարգացնելու ամրապնդել երկկողմ փոխգործակցությունը տարբեր ոլորտներում։ Minister of Health and Ambassador. Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել ջերմընդունելության համար եւ վստահություն հայտնել, որ այս այցը նոր ազդակ կհաղորդի հայ-կատարական համագործակցությանը, այդ թվում տնտեսության եւ հումանիտար ոլորտներում։ Կողմերը կարեւորել են հարաբերությունների զարգացումը հատկապես տնտեսության, տեղեկատվական տեխնոլոգիաների, գիտության, ավիահաղորդակցության, զբոսաշրջության, մշակույթի ոլորտներում։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է մեր երկրում ձևավորված գործարար միջավայրին եւ նշել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պատրաստ է իր գործիքակազմի շրջանակում նպաստել Կատարի ընկերությունների կողմից հնարավոր ներդրումային ծրագրերի իրականացմանը։ Զրուցակիցները վստահություն են հայտնել, որ Հայաստանի Հանրապետության Վարչապետի պաշտոնական այցն ու օրակարգով նախատեսված հանդիպումները կնպաստեն ներդրումների եւ առևտրաշրջանառության ոլորտներում կապերի ընդլայնմանն ու խորացմանը։ Հայաստանի Վարչապետը Կատարի Էմիրին պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան, ինչը սիրով ընդունվել է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դոհայում այցելել է Qatar Foundation հիմնադրամ։ Կառավարության ղեկավարին է ներկայացվել հիմնադրամի գործունեությունը, մասնավորապես կրթության ոլորտում իրականացվող ծրագրերը։ Հիմնադրամի ղեկավարները պատասխանել են նաև Հայաստանի Հանրապետության կառավարական պատվիրակության անդամների հարցերին։ Անդրադարձ է կատարվել կրթության ոլորտում Հայաստանի հետ համագործակցության հնարավորություններին։ Վարչապետ Փաշինյանն այցելել է նաև Կատարի գիտության և տեխնոլոգիաների կենտրոն։ Շրջայցի ընթացքում կառավարության ղեկավարը ծանոթացել է բարձր տեխնոլոգիաների ոլորտում վերջիններիս գործունեությանը։ Վարչապետը գրառում է կատարել պատվավոր հյուրերի մատյանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել Ալ Ջազիրա հեռուստաընկերությանը, որի ընթացքում անդրադարձել է Հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացներին, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին, հայ-թուրքական հարաբերություններին եւ այլ թեմաների։ Լրագրողի հարցին, ինչպես է գնահատում Ադրբեջանի հետ ստորագրած համաձայնագրին, որի պատճառով ենթարկվում եք ճնշումների, Նիկոլ Փաշինյանը պատասխանել է. Կարծում եմ, նկատի ունեք այն եռակողմ հայտարարությունը, որ ստորագրվել է իմ Ռուսաստանի նախագահի եւ Ադրբեջանի նախագահի կողմից։ Այդ հայտարարությամբ ուժի մեջ մտավ հրադադարը եւ վերջ տրվեց ամենտեսակի ռազմական գործողություններին, եւ կարծում եմ, այդ ժամանակ դա Լեռնային Ղարաբաղում բռնությանը վերջ դնելուն միտված քայլ էր։ Պետք է նշեմ, որ այդ հայտարարությունը չի անդրադառնում Լեռնային Ղարաբաղի հարցին, բայց հարկավոր է անդրադառնալ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին, եւ մենք հույս ունենք, որ առաջիկա ժամանակներում կկարողանանք անդրադառնալ Լեռնային Ղարաբաղի խնդրին։ And of course, through the direct work, we will be able to eliminate our borders. Հարցին, եթե սահմանազատման հանձնաժողովը որոշի, որ Լեռնային Ղարաբաղի ամբողջ տարածքը պետք է պատկանի Ադրբեջանին, ապա ինչպիսին կլինի ձեր դիրքորոշումը, Փաշինյանը պատասխանել է. Իրականում սահմանազատման հանձնաժողովը որևէ կապ չունի Լեռնային Ղարաբաղի հետ, որովհետև, ինչպես ասացի, մենք Ադրբեջանի հետ հաղորդակցության տարբեր հարթություններ ունենք, որոնցից մեկը սահմանազատման աշխատանքներին է վերաբերում։ Նաև շատ կարևոր է նշել սահմանի անվտանգության հարցը, որը նույնպես այս հանձնաժողովի մանդատի ներքո է, որովհետև մենք պետք է պահպանենք կայունություն և անվտանգություն ամբողջ սահմանի երկայնքով։ Երրորդ հարթությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորումն է։ Կա եւս մեկ հարթություն, որը տարածաշրջանային, տրանսպորտային եւ տնտեսական հաղորդակցությունների բացման մասին է։ Բայց իհարկե ամենահրատապ հարցը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ տարածաշրջանային խաղաղության համար Լեռնային Ղարաբաղի հարցն է։ Guarantor of the trilateral statement that was signed, as I said, trilaterally.
Ինչ դիրքորոշում ունեք Ուկրաինայի դեմ Ռուսաստանի կողմից սկսած պատերազմի վերաբերյալ հարցին էլ Վարչապետն այսպիսի պատասխան է տվել. You know, of course we իհարկե մենք շատ անհանգստացած ենք Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակով, բայց կարծում եմ աշխարի բոլոր երկրներն են անհանգստացած, որովհետև ինչ ենք տեսնում հիմա։ Մենք տեսնում ենք աշխարակարգի փլուզում, եւ ոչ մեկ չգիտի ինչպեսին կլինի հաջորդ աշխարակազմը, եւ իհարկե մենք աջակցում ենք բոլոր խնդիրների երկխոսության եւ խաղաղ ճանապարով լուծմանը։ Հարցազրույցի եզրափակիչ հարցը վերաբերում է արաբական աշխարից սպասվող ակն կալիքներին, որինի պատասխան Փաշինյանն ընդգծել է. You know, I should say that in Armenia we have Պետք է նշեմ, որ Հայաստանում շատ ջերմ վերաբերմունք կա արաբական աշխարհի նկատմամբ, որովհետև մենք ունենք ավանդական հարաբերություններ։ Այժմ ես Հայաստանի ու Կատարի միջև երկկողմ առևտրի աճի հույս ունեմ, որովհետև այս հիասքանչ երկրի հետ մեր երկկողմ հարաբերություններում առկա է շատ դրական քաղաքական միջավայր։ Կատարի պետությունում գտնվող Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր կեցավայրում ընդունել է Կատարի պետության արտաքին գործերի պետական նախարար Սուլթան բն Սաադ Ալ-Մուրեխին եւ Կատարի գործարար խորհրդի անդամներին նախագահ Հուսեին Իբրահիմ Ալ-Ֆարդանի գլխավորությամբ։ Դոհայում գտնվող Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարական պատվիրակությունն այցելել է Կատարի ազգային գրադարան, որտեղ բացվել է արաբերեն հաղորդագրություններ Հայաստանից ժառանգություն մշակութային երկխոսության համար խորագրով ժամանակավոր ցուցադրությունը։ Վարչապետ Փաշինյանն այցելել է նաև Կատարի ազգային թանգարան, այսքանով վարչապետի պաշտոնական այցը Կատարի պետություն ավարտվել է։ Հասմիկ Ֆահրադյան, Արմալուր։